Դարչին հայտնի է եղել մարդկությանը անհիշելի ժամանակներից։ Այն լավ է ազդում մեր ֆիզիկական ակտիվությանն ու օրգանիզմի բարելավմանը։ Այս ամենունքի օգտակար հատկանիշները հայտնի են դեռ հին եգիպտացիներից ու հռոմեացիներից, եղել են ժամանակներ, երբ այն ոսկուն հավասարգին է ունեցել։ Դարչին նորստված է արյան շրջանառությունը լավացնելու հատկությամբ։ Ժամանակին համընթաց գիտությունը պատկացուցեց, որ դարչինի բաղադրության մեջ առկա են սննդարար նյութեր, վիտամիններ, միկրո- և մակրոտարժեր, ֆլավոնոիդներ, կալցիում, զինք, մանգան, հակաօքսիդանտներ, որոնք էլ առողջացնում են մեզ։ Շաքարային դիաբետիկների և առհասարակային մարդկանց, որոնց մոտ շաքարի պարունակությունը արյան մեջ նորմայից բարձր է, խորհուրդ է տրվում ամեն առավոտյան կես թեյի գդալ դարչինը լուծել, գոլջերում և խմել, իսկ այն մարդիկ, ովքեր կարծում են, որ այն խմորեղենը, որոնցում դարչին կա, օգտակար է, ապա կարող են սխալվել, քանի որ հաճախ նման թխվածքաբլիթները պատրաստվում են ցածրորակ յուղերով, որն էլ հակացուցված է դիաբետիկների։ Առհասարակ դարչինը կիրառվում է ոչ միայն թխվածքաբլիթներում, այլև աղցաններում, հիմնական կերակրատեսակներում, կոկտեյլներում, որի համը պարզապես անփոխարինելի է։ Եթե արյան բարձր ճնշում ունեք, ապա միշտ ապեք դեղահաբեր օգտագործել։ Այս դեպքում ևս դարչինը ձեզ օգնության կհասնի։ Մեկ բաժակ մածունին ավելացրեք կես թեյի գդալ դարչինի փոշի։ Լավ խառնեք և ընդունեք այս բաղադրությունը, որը բացի շուտ արդյունքին հասնելը նաև համեղ է։ Բացի վերենշված հատկանիշները, դարչինն օգտակար է նաև սիրտանոթային համակարգին։ Այն վերացնում է արյան միջից վատ խոլեստերինի քանակը, կանխում թրոմբի առաջացումը։ Ամերիկացի գիտնականներ նորերս անդրադարձել են դարչինին ու դրա առավելություններին։ Արդյունքում պարզվել է, որ այս համեմունքը լավ է ազդում ուղեղին ու չի թողնում, որպեսզի բացասական փոփոխություններ առաջանա։ Մասնագետների կարծիքով դարչինն առավել օգտակար է, քան որոշ դեղահաբեր։ Այն կանխում է ուղեղի հետ կապված հիվանդությունները։ Նյարդաբաններն ասում են, որ այս համեմունքն ունակ է պայքարելու անգամ պարկինսոնյան հիվանդության դեմ։ Գիտնականները նախ սկսեցին լաբորատոր մկների վրա փորձարկումներ կատարել ու դարչինը տալ որպես էքսպերիմենտալ ուտելիք, որից հետո նկատվեցին դրական արդյունքներ։ Սա մասնագետները բացատրում են դարչինում պարունակող այն նյութերի առկայությամբ, որը հայտնվել է օրգանիզմում պայքարում է այն բջիջների դեմ, որոնք էլ գլխուղեղի շեղումների պատճառ են հանդիսանում։ Մինչ ամերիկացի գիտնականները կհայտարարեին այս բացահայտման մասին, բրիտանացի գիտնականները ևս շտապեցին ասել, որ դարչինն իրոք օգտակար է ուղեղի աշխատանքին։ Այն հիանալի բնական պրոֆիլակտիկ միջոց է, որից պետք է հաճախ օգտվել։